Keď ja robím ačke, či mrmra. Ինչ ենք պատրաստում, հաքել, կապել, եկել եմ տոլմա պատատելու։ Ինչ տոլմա ենք պատատելու, թտուկ աղամբով կարտոֆիլով։ Սա հետևորդներից մեկն էր ուղարկել բաղադրատում, սա անգլերեն ալիքում նկարահանեցինք Սոնա Նիկողոսյանի բաղադրատոմսով։ Հետո էլի բաղադրատոմսեր եկան տարբեր ավելացումներով, կար բրնձով, բլղուրով, գազարով։ Հիմա ինչ եմ ուզում անել, իհարկե բոլոր իրար հետ չեմ հավաքելու մտեղ, հասի սեռով։ Հա, սպասի, համբեր երկու րոպե, բան եմ պատմում ժողովրդին։ Բայց այս անգամ ուզում եմ սոխարածին գազարն ավելացնել ու բլղուրը։ Տարբեր ձևով կարող եք համեմել, կարտոֆիլին մենակ չեք ուզում թողնել, համեմելնել ըստ ճաշակի։ Սոնայի բաղադրատոմսով լավ սոխարած էր տոմատով, ցիտրոն, դուք ասեք, վայ, ռեհան, ցիտրոն, ռեհանը 4 պարտադիր, կարծեմ այդքան բան, թթուկ աղամբ բնական է, ասեցի, չէ, ասեցի, չեմ հիշում, կարտոֆիլն է սովորական կարտոֆիլ։ Երկու րոպե սուս մնա, բեկի, հիմա բեկը չկա, փոխարինողն ենք, երկու րոպե սուս մնա, բան եմ պատմում։ Կաղամբը, ինչպես եմ թթու դրել, հարցնողներ կային, սովորական, անգլերեն քաբեջ, այո, դրել եմ սառցարան, այս քաբեջին, քաբեջի գլուխը, 24 ժամ, լավ թողնում եք մնա, մի ամբողջ օր, ուզում եք ամբողջությամբ սառցակալի, կարող եք, արքա մի րոպե, բացվել ա տելտելիկը, երկու րոպե համբերի, տղ ես բան եմ ասում, թողնում եք լավ սառցակալի, հնարավոր եթե կարճ ժամանակով թողնեք, միջուկը չի հասցնի սառցակալի, 24 ժամ թողեր եմ սառցակալել, շտապելու բան չկա, թողնում եք սառցարանում, հանել եմ հետը եկել, նույնիսկ առանց հետ գալու, մի անգամից թթվի ջրի մեջ եմ դրել, թթվի ջուրն է սովորական թթվի ջուր, ինչպես որ բռնում եք, տեսանյութ ունեմ թթվի ջրի տեսանյութ, ինչպես պատրաստել թթվի ջուր, հա, թթվի, խառը թթվի տեսանյութը նույն չափերն է, կդնեմ հղումը, այդպես դրել եմ մեջ, 3-4 օրում արագ թթվում է, մի քիչ էլ կացախ եմ լցրել այս անգամ, որ ավելի արագանա պրոցեսը, կաղամբը այդպես եմ թթու դրել, հենց այսպես ամբողջ գլուխը դրել եմ, առանց այս պոչը հանելու, եթե ուզում եք երացնել, եփել, փապկացնել, հետո դնել, նույն բանն է, իզուր ժամանակ եք բանանելու, ուրիշ ինչ է պետք, սոխը ասացի, սոխարած եմ անելու, բուսայուղ եմ օգտագործելու առատ, տոմատեղենից մի փոքր լեչո ունեմ, այդ լեչոն կդնեմ արանքից դուրս գա, մի քիչ տոմատի մածուկ եմ դնելու, կարմիր տաբերի մածուկն էլ իմ կողմից ավելացնում եմ, գույնը ընտիր, ճոխ կարմիր գույն է լինելու։ I'm sure you like it spicy. Ահ, ես գիտեմ, որ դու պեցու ես սիրում, լավ էլ գիտես, կանաչիները պարտաճանաչ, ռեհան ունեմ, սամիթ էլ կդնեմ ու ցիտրոնը հատուկ ես առիթով վերցրել եմ, ցիտրոն ունեմ, էլ ինչ, համեմելու եմ, կարմիր տակտեղը կլինի, կորիենդրը կլինի, սրանք էլ հա, մի քանի հատ վրանք ավելացնեմ, սովորական կարմիր 4 պղպեղը պարտադիր չէ։ Ուզում եմ մասնակցի, այո, քրքումը կավելացնեմ, քրքումն էլ իր ոսկե գույնը կտա, էլի ճող գույն կունենա, իմ խնդիրը այս կաղամբով տոլմաների հետ ընդհանրապես, որ գույնը սփրտնած չլինի, հիմա աշխատելու եմ, որ փայլուն դեղնավուն, սիրուն կարմիր, փայլուն էլ ասեցի, չէ, փայլուն տոլմային պատրաստելու, թան կանաչի էլ ունեմ, մի քիչ մաղադանոս կդնեմ, սև պղպեղը կդնեմ, աղը զգուշ կդնեմ, որովհետև աղուի, բայց լվացել եմ, հա, արքան է աղը դնելու, ուրիշ, ինչ է, մի երկու պճղել սխտոր արանքները կդնեմ, համբերի, ու վերջ, կարտոֆիլներ, ինչ կարտոֆիլով եմ անելու, արագ եփող կարտոֆիլով, եթե նորմալ ձմեռվա կարտոֆիլով անեք, այ, երևի 45 րոպե, մի ժամ կեփին, նայած ինչ մեծության եք կտրատելու, հա, հետո բաղադրատոմսային ուղարկել քերած կարտոֆիլով, ուրիշ ուզում եմ հիշել, ուրիշ ինչ կարելի է ավելացնել անել, երևի այսքան բան, մոռացած լինեմ մի բան կբերեմ, սկսելու եմ այս բանից, սոխարածից, բուսայուղը լցրել եմ, հիմա սոխն էլ ավելացնեմ, մտքերս հավաքեմ, անցնենք առաջ, այսօր մայր ու որդի խոսել է եկել մեր, հիմա սա
մինչև մի քիչ թուլանա, գույնը սպտնի, գույնը թափանցիկ դառնա, գազարը կքերեմ, կարող եք մանր կտրատել, բայց քերելով արագ է լինում իմ դարձիկով։ Դրշալ ես, արկաճան գրումքը պեկին են կողմ պահի տղս, միկսի միկսն ես տեղչի, այսօրվա միկսի միկսը ես եմ, նում է, կամ կնած է աթեն, սա կամաց կամաց մի քիչ թուլացնեմ, որ արագ չկարմրի հանկարծ, ինչ էի ուզում ասել, հա, մեր գազարն էլ անում ավելացնեմ, համեմունքները վերջում սուխարածին եմ ավելացնելու, գազարը մանր կամ խոշոր, ինչպես կկամենը, սա դեր պատրաստ չէ, կարտոֆիլը, քանի որ երիտասարդ կարտոֆիլը, կեղևով էլ կգնեմ, կարող եք կլպել ձմեռվա կարտոֆիլը, պարտադիր պետք է կլպել, հիմա կլվանամ, աչքերը վրայից կհանեմ ու 4 մասի կբաժանեմ, սա արդեն թեթևակի սկսեց գույնը փոխել, գազարն էլ կավելացնեմ, մի վայրկյան էլ գազարի հետ կխառնեմ, մի վարկյան ասացս գոնեմ մի ռոպ է, հետո համեմունքները տոմատ մոմատը կավելացնեմ, լավ փոքր չափի տոլմաներ են լինելու, կարտոֆիլս մանր է, խոշոր կարտոֆիլով նորմալ են, մեծ կարտոֆիլներով լավ չափի տոլմա կստացվի, հայկական չափի, հիմա ուտողը ես ու Լիլիթն ենք, այս փոքր չափով էլ կուտվի կգնա, սա պատրաստ է, մի վարկյան նանցավ, սա այսպես, հիմա պատմածներս, մացուկը, լեչոն, ինչ որ ասել էի, կանաչիները, արկաճան, ոտի տակնինի, պապայ ոտի տակնինի, միած սա ողող եմ, որ ծողող եմ, հանկլոզ է, ուղ ձերքերը, Սա ես տեղ, համեն մի քիչ լուր, Հանկլոզ է ու համեմունքներ նսկանի, արկաճա գլուխը կաշի տղես, աղն էլ կավելացնեմ սրա վրա բնական է, բնաց եմ համեմունքները ըստ համին, կրքումն եմ դնում, թեի գտալի ծայրով էտպես ասեմ, կորիենդրը շատ լավ համ է տալիս, եթե գա, Even that is my favorite salad. Ուզ մեզ աղդնես մի քիչ, մի քիչ աղդիր մեջ, հա? Yes? Այո. So? Չէ գտալով, այո, մի քիչ ավելի, ավելի շատ. Yes, ma'am? Այո. Մի քիչ է. Ինչ վա, հա, կանաչիները. You're ready again. Այո, դիր, դիր. Դիր համել կզբաղվես, չես խոսա. Yeah, salt to taste. Հեհանն եմ դնում, դե լավ թեի գտալ երերի, ուզում ես դու դնես, սրանից դիր, ոկեի, մատիկներով վերցա դիր, դրոնն է դնեմ, ու բլգուրն էլ եմ ավելացնելու, հա, մարացել, հա, դիր, դիր, չի խանգարը, մենակ մատու էդ հեռու պահի, մի քիչ որ չվարը, ապես, սա մի քիչ եմ դնելու աչկաչապով, ավել պատաս բան չի լինի, սա խոշոր տեսակի բլղուն է, են ամենամանը չէ, համար երկրորդն է, չգիտեմ, եթե աղացածի մանրությամբ ենք ավելացնում, երկուսն էլ կլինեն ավելի ճիշտ, որ տեսակը ձեր թիտակ ունեք, դա էլ դրեք, մի քիչ էլ բլղուրան եմ, ես էլ եսպես, հացրացնեմ, գիտեք ինչ եմ անելու, առագ եպելու համար, մտացում եմ, այո, մի ռոպ է տղես, մի հատ էլ կանաչ, թարմ մաղադանոս չտնեմ, դրակայ պրե, սպաս,
Պետքեմ մայքը։ Նո, պետքա կտրտեմ տղիս։ Մի քիչ կարտոֆիլը հիմա կկտրատեմ, վրան կդնեմ, բերանը կփակեմ, շատ մարմար, թող մի քիչ կարտոֆիլը վախենա։ Հետո նոր կփակատեմ։ Այդ ընթացքում ինչ է կարտոֆիլը վախենում է, կաղամբը կկտրատեմ, տերևները կարանձնացնեմ, մեծ ու փոքր կանեմ լավ ու վատ։ Արա գարը կփակեմ։ Օ, ըհը։ That's about the chili peppers. Այո, ինչ անուշ բույրոնի սխտորն ապակասում։ Դրանք spicy է։ Չէ, դրանք հիմա չեմ դնում, տղես, հատապելից եմ դնելու։ Վերջ, կարտոֆիլս կտրատեմ ու անցնենք առաջ։ Կթեու։ Իսկ կտրատածները արդեն կդնեմ։ Ու քայլ բերե։ Հա, դիր։ Այսը որոշ էլ օգնի։ Մեջնես, չէ դնում։ That's cool, Stupid potatoes. Why not? Potatoes are stupid. Why? Because. Գլուխը հիմա քաշի, ամեն ինչ դրեցի, նույն թեթև խառնեցի, սա կարծեմ մոռացել էի։ Ու չէի մոռացել, չգիտեմ։ Ավելի լավ է, ավելի լինի տակած չլինի։ Սա էլ հիմա միան գրեցնեմ։ Ոչ մնաց։ Լավ, հիմա սա հետև կխառնեմ, ամենացածի վրա, բերանը կփակեմ, թող մի քիչ իրարով անցնեն։ Իմ կարծիքով այդպես ավելի լավ իրար համերը կփոխանցվեն փաթաթելուց առաջ։ Ես էստեղ փոխ չխանգարի, բերանը փակեմ։ Համ լրություն կլինի, համ էլ ժամանակ կունենամ կաղամբը առանձնացնելու։ Կաղամբն էլ ինչպես ենք առանձնացնում, ով երբևից է կաղամբ չի առանձնացրել։ Այսպես սառնարանում էի դրել, սառը սառնարանում էի դրել։ Այսպես կոթերի մասերից կհեռացնեք, կկտրացեք ավելի ճիշտ։ Կարտոֆիլը փաթաթելու ենք։ Վատերը, ծակումակերը տակը կփռենք կացայի։ Սա էս կարելի համարել վատ ծակումակ։ Կացաս բերը։ I do that to skin it go։ Սրանք տակը կգնան, որ համենայն դեպս, եթե տոլման ցանկություն ունենա կպչելու, սրա մինչև հասնի հատակին, արդեն էս կաղամբը կպած կլինի։ Ինչ է յակի։ Ասեմ նա համը տեսեք, հետո անուն դրեք, հա, յակի։ Ոչ համը տեսելա, նաթել ասում է լավ է։ I won't taste it. Not one bit. Ու կաղամբից մի քանի տերև հանեցի, սարցակալած ահլ, դրել էի սարմանը, սարցակալել էի, վրայի շերտերը կարողաց հանել։ Եթե թերքերը մեծ են, հետաքրքիր բան ասեմ, սարցակալելով, եթե սարցակալած կաղամբը եթե թթվեցնում եք, այս մասերը այնքան փափուկ են, հանելու կարիք չկա, փափկում են։ Ինչ որ ուրիշ ձևի փափկում են։ Հա, եթե թփերը մեծ են, մեջտեղից կկտրատեք։ Եթե լավ չափի են ու կարտոֆիլները մեծ է, բնական է, հենց այդպես էլ կփաթաթեք։ Հիմա չանջատեմ արդեն։ Ինչ վախեցավ, վախեցավ։ Մոտորման ինչպես ենք փաթաթում։ Ոայ։ Շատ ավախեցել, արդեն ճտտում։ Մի րոպե, այդքան իրա որքից տալից։ Ճիշտ կլինի, որ սպասեք, իհարկե։ Անուշ, հոտ ունի, հենց այսպես կարելի է ուտել, թողնել և թի ուտեք։ Ճիշտ կլինի սարեցտեք, հետո փաթաթեք, որ մատները չվառեք, բայց հիմա սպասող չկա։ Այդքան գնդակ ես խաղում, բան ես նկարում, թող ես։ Իրան հեչ պետք չի բեկը միանա իրան, որ սկսեն միասին ինչ-որ ձևով խանգարել։ Նե, հատ կկաշխատի։ Հիմա այսպես կդնեմ, ինքան բարակ կաղամբ էր թերթերը։ Թափանցի, երկու հատով կփաթաթեմ, չեք նեղվի, չէ, որ շուտ վերջացնենք։ Ու սովորական տոլմայի պես փաթաթելու ենք։ Ինքան նուրբ թերթեր ուներ անկախ ինձանից։ Սիրուն կփաթաթեք։ Այս մեկը շատ սիրուն չեղավ, բայց տոլմայի գեղեցիկ փաթաթելը
պարտադիր է։ Պատվի հարցեր։ Շատ փոքր չափաբաժին եմ պատրաստել, արդեն պատկերացրեցիք։ Ինչպես է պատրաստում։ Ովոր չէ պատկերացնում։ Ակա հերիկա ծրծվ, աստղ ես։ Մեր երկիչն է։ Անհասկանալի ամերիկացի կաղամբ է։ Մա, ճա, էդ ասպասի տաքա, տնվան կատակ։ Մեր կարմի շորով տղան եկել է, իրա համազգեսն է հակից չի հանում։ Հե, դու է։ Այո, ասմա, օքե, դու իտ, սկսի ասմա, չէ, վերջացնում եմ։ Ավոր անհաջող կաղամբեր, չէ հասկացա ինչի, թե չի սիրել սարցակալելը, պապուկ, պուխր, առաջին անգամը չեմ սարցակալածը թտվեցնում, այս անգամ երբի կաղամբի տեսակից էր, սպիտակ կաղամբեր, դուրը չի եկել մի բան, ամենայն դեպս մի շերտ կարողացա քերել, Բանչանի գազի վրա կեթեմ, որ ավելի հարմար է սեղանի վրայց։ Հիմա սլավրա մի երկու բջեղ սխտոր եմ դնելու, իսյուր, մի քանի հատիկ կծում կծաչը։ Ուրա հարսը, ուր դրեցինք, հարսա, մի երկու հատիկ սրակը դնեմ, ջուր եմ երացնում, ջուր Ապսել կդնեմ վրանի հարկ է։ Սխտորը ուրա։ Ու մի քանի ուտև տեղ է։ Կարմիր տակտեղի մածուկ կդնեմ փոքր-փոքր դիկաններով, որ գույնը տեղը կա, գիտեք։ Պարտադիր չէ բաղադրատոմսում չկարել։ Մի քիչ ոչ տրադիցիոն ձևով եմ պատրաստել, բայց վստահ եմ համեղ է ստացվելու։ Հիմա սխտորն է։ It's like a toy. Սխտորները հենց այսպես էլ կդնեմ։ Մամ։ Ջան։ Can you buy that toy? Ինչ toy? Այի պաչի մամա։ Okay. Ախանուշ։ It's Uncle's toys. Այո։ He's happy, a toy can't. Այո, այո, ինչ ասես, ոնց կասես, մի քիչ աղ կդնեմ ասեցի։ I just want a milk. Մի քիչ աղ, հետո համը կտեսնեք վերջում, աղը միշտ էլ կարող եք ավելացնել։ Yeah! I found this one. Գնամ ջուրն է բերեմ, ու գիտեք ինչ է ուզում։ Ստված թթվությունը կարող է քիչ լինի, մի հատ է կիտրոնքը ճզմեմ վրան, ես թթվաշ սիրում եմ ես տոլմանը, թթուկ աղանք տոլման, թթվաշ սիրում եմ, հա համպերի կորի զնգավ մեջը, ապսեն եմ, այո ապրես, ապրես, գործ արա, գործ, Սպասի դեմ մաքրեմ, հան, նոր ացնացել, ու պատրաստ, պատրաստական խիտ կելա գործի։ Սա էլ, այսպես ջուրն էլ, ավելացնեմ եպելու եմ մինչև եպվի, ապսեն մինչև վերջ կարող եք վրան պահել, արդեն վերջ էր միրվի, սա շատ արագա եպվելու կարտոֆիլից, կարտոֆիլի տեսակից ելնելով, 35 րոպետո կբարձրացնեմ, մի հատ համը կտեսնեմ, եթե եպված է կամ քիչ է մնացել, որ եպվի, ապսեն կհանեմ, եթե դեռ շատ ունի եպվելու, ապսեն երկար ժամանակ մի հանեք, սա այս կողմ դնեմ, մարդիկ ձեռքի տակից ու բերեմ ջուրը ավելացնեմ, մի հատ է կափարիչ, կափարիչն էլ կիսափակ կանեմ ու կթողնեմ եպվի։ Բերում եմ խառնես, բայց ինչ խառնես։ Խառնես։ Խառնես։
Ну, вас спаси, ви ж вам берем харми. О, спаси. Берем харми. Миропе. Миропе, миропе, карми. Карми, так, то ли мацик нам морац, я вера лечнел. Окей. Ха, спаси, спаси. Мама, не сел харма. Мам. Артем джуре дур сато, Велизианис, дар ես джур чем ավելացրել. Угу, не битик. Ай, хима. Самран. Харно пересе. Лава. Теперь кто-то вверта. Эс авелацацнел. Ни покр джурк авелацн. Пахпевнер унэй. Джелорац. Джурелк авелацн. Ничь эс анум. Ох, утем. Верана, кпакем тох марман краков епфи. Мотацумам эс толман, ете патателу хавес чунек, эн мюс тамбал толмай нуман, каро эк ес амен инч патрастел, картофил кахами теревнере прел амани так, хаст шертов, картофил вран лецнел, ет амен инч пахето, мек аль шертовел пакел. Асэнк, ми шерт картофил ну ес амен инч прел, կաղամբի տերևներով փակել, հետո մի շերտել կարտոֆիլ, կլինի ճաշելի, հետո կտրատել, մի կերպ հանել ուտել։ Ով տոլմա պատատել չի սիրում, նրանց մասին է խոսքը, կամ շատ զբաղված է, բայց տոլմա շատ է սիրում։ Ես էլ թող եսպես էպի, ու ճաշից պրծանք վաղվա։ Սոր գեղեցկության նաշեք, սրապես գեղեցիկ, համեղ, ախորժալի, պտտում եմ, հիմա ես դանդաղ պտտում եմ, դուք հիացեք, անկեղծ ասեմ, արդեն երեք հատ կերել եմ, իտքան դիմանալ չեր լինի, սա հանեցի աստի լավ համը տեսնեմ, եպել է չի եպել, կանգնեցի հենց ենտեղ, բկլիկի պես, այդ մի հատը տակ-տակ վառվելով, կերա, մտածեցի, ինչ հասկացա ես մի հատից եսպես տակ-տակ վարվելով կերա, երբ ատել հանեցի, դրեցի սարեն, մինչև եսը սիրուն ապսեի մեջ դնեմ, հետո էլ էդ երկու հատն էլ կերա, բայց դեր երկու հատի տեղել ունեմ, ենքան համեղա, շատ համեղա, ես գազարի ավելացրացներով, առաջին անգամ եսպես չպատրաստեցի, գազարը, բլղուրը, տոմատի մածուկի առատությունը, տոմատի չէ, կարմիր տակտեղի մածուկի առատությունը, ամեն ինչ եկել իր գործն արել է շատ, շատ համեղ աստացվել, այս մյուսն էլ էր համեղ, այս առանց կաղամբին էլ լրին ուրիշ համ ուներ իմի գայլոց, թթու կաղամբը համը փոխել էր, շատ ավելի համեղ է թթու կաղամբով, բայց սա էլ ճաշ ստացվեց, վաղը, այ հիմա նայք ինչ անուշ է, պղպեղների հոտն ես շատ լավը, ես էլ էր շատ համեղ, մի հատ կարտոֆիլ եմ սրանից փորձել, ասաց ես, որ սրան բաղադրատոմս պետք չի, արդեն տեսավ ինչպես է պատրաստվում, բոլորից էտ ուզում եմ բաղադրատոմս ուղարկողներից, բոլորից շնորակալություն եմ ուզում ասել, ու էլի եմ ասում աշխարի ամենա համեղ խոհանոցը, որն է, այո, հայկականը, պահոց խոհանոցին, պահոց ուտեսներին մի բան էլ ավելացավ, փորձեք, ասեք տեսնեմ հավանեցիք, չէ հավանեցիք, ես շատ եմ հավանել, հիմա հացել եմ վերցնելու, հյութը թաթախելու եմ, հացով ուտեմ, սա կարմիր բողկով, բողկով շատ համեղ կլինի, հացը չեմ կտրելու, բայց մի ատել ձեզ համար պետք հավուտեմ, լիս մարդուկին նայեք, որ ռոպեն չի բանանում, արիտը չի բաց թողնում, որ հեռախոսը վերցնի, մի կտոր հաց, մի լավ թաթախում եմ, այս հյութը պետք ա ուտվի, ոչ մի կաթիլ չշնամում, այս եսպես մի հատ համը կտեսնեմ, իպր,
պատարա կապները նայքն։ Ունի հատել հիմա կտել մի չուկը ձեզ ծույց տամ։ Ես գեղեցկությունը արդեն նկարահանվել է։ Սրանք էլ մի կողմ։ Ու լավ կծում մրու է ստացվել իմ սիրած ձևի։ Մեջտեղից կտրեմ։ Հետաքրքիր կաղամբեր, այնքան նուրբ է, բայց եփելուց հետո այնքան դժվար է կտրատվում։ Անհասկանալի, ասեցի, չէ, ամերիկացի կաղամբեր։ Էս էլ մի չուկն է։ Հաջորդ օրը սա սառած ավելի համեղ է լինելու։ Բացից տոլման է, չէ, սառած ավելի համեղ է, որ սառում է բլղուրն էլ մի տեսակ հավաքվում է, սոսնձում է ամեն ինչ իրար։ Ինչ կյանքս պատմեմ, բացից տոլմա է, կարտոֆիլով շատ համեղ, արտակարգ համեղ։ Դել հացը թաթախենք, որ ոչ ոք չներվի, մի քիչ էլ կաղամից քաշենք։ Գնաց։ Չուտել է մեղքը։ Այս կամբան, այս միատըց սայլ գծեմ բերանս ու հաջողություն, ստեսցյոն հանդիպելու ենք։ Մատները տարապում ցավով դառնում են այնպես կնքուշ ու վայրի